Հայաստանի հանրային ռադիոյի եթերում, ուղիղ եթերում հաջողության նոտա հաղորդաշարն է, եւ այսօրվա հաղորդման հյուրը ես եմ, Մարիետա Զաքարյանը, սպասում եմ ես եմ անում եւ իմ խոսքը սիրով փոխանցում եմ հաղորդաշարի հեղինակ եւ վարող Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր, ողջունում եմ հանրային ռադիոյի մեր լսարանին, հաջողության նոտա հերթականն է ուղիղ եթերում, իդեպ ասեմ, որ սա իմ այսօրվա հյուրի կյանքում առաջին ուղիղ եթերն է, այնպես որ ձեզ հաջողություններ եմ մաղթում, եւ սիրով ուզում եմ եւս մեկ անգամ ողջունել Երևանի Պետական Համալսարանի Քիմիական Ֆակուլտետի Քիմիաբաժնի ասպիրանտ, Քիմիական Ֆիզիկա Ինստիտուտի գիտաշխատող Մարիետա Զաքարյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, նախ մինչ ձեր այսպես անցած ուղուն անցնելը, ինչ մենք հասկանանք ինչպես ընտրեցիք այս մասնագիտությունը, այս ուղին կարանտինային օրերից եք մենք սկսում մեր զրույցը, ինչպես եք անցկացնում այս օրերը եւ հեռավար կրթությունը ձեր կյանքում ինչպիսի տեղ զբաղեցրեց եւ ձեր խորհուրդները մեր ունկնդիրներին ինչ գիրք ընթերցել եւ առասարակ ինչպես լրացնել ազատ ժամանակը։ Արտակարգ դրության օրերին ես չեմ դադարել աշխատել, անկեղծ ասած, որովհետև գիտնականի աշխատանքը մի քիչ դժվար է հեռահար կազմակերպել։ Հիմնականում գնացել եմ աշխատանքի ավելի քիչ ռեժիմով, քան սովորական պայմաններում, ու շնորհակալ եմ իմ ղեկավարությանը, որ այդ տեղափոխության հարցերը կարողացել են մեր համար ապահովել։ Իսկ այն օրերը, որ օրերը որ տանն եմ եղել, աշխատել եմ իմ ատենախոսության վրա, անկեղծ ասած, գիրք կարդալու ժամանակ չեմ ունեցել, այս տարի ավարտում եմ ասպիրանտուրան ու հիմա իմ մոտ ձևակերպման փուլն է իմ աշխատանքի, եւ այսպես ասած կարելի ասել արտակարգ դրության դրական կողմերից մեկի իմ համար, ճիշտ է ինքը ընդհանուր բացասական երևույթ է, բայց մի փոքր դրական կողմ ուներ իմ դեպքում, ես որոշ չափով ազատ ժամանակ ունեցա տանը մնալու ու իմ ատենախոսությունը ձևակերպելու համար, դրա համար գիրք չեմ հասցրել կարդալ, այլ իմ ատենախոսությունն եմ գրել։ Իսկ քաղացիք նաև դրականը այս կարանտինային օրերից։ Այո։ Ծնունդով Գյումրիից եք եւ կարելի ասել դպրոցական տարիներին, մասնավորապես 7-րդ դասարանում սկսեցիք քիմիա առարկա անցնել, 1-2 դաս հետո դեզ մոտ այսպես սեր առաջացավ եւ հասկացաք, որ անպայման ձեր ուղին կապելու է քիմիայի հետ առհասարակ։ Այ ինչով է ձեզ գրավում քիմիա առարկան եւ ինչ է այն ձեզ համար։ Այո, ես ծնունդով Գյումրեցի եմ, 2010 թվականին եմ տեղափոխվել Երևան, մինչ այդ սովորել եմ Գյումրու թիվ 20 միջնակարգ դպրոցը, Ջորջ Բայրոնի անվան անգլիական թեկումով դպրոցն եմ ավարտել։ Պետք է նշեմ, որ ճիշտ է, միշտ լավ եմ սովորել դպրոցում բոլոր առարկաները, բայց մինչև 6-րդ դասարան, հիմա որ հետ եմ գնում, հասկանում եմ, որ մինչև 6-րդ դասարան իմ մոտ այնքան մեծ չի եղել ուսման նկատմամբ հետաքրքրությունը, ինչքան 6-7-րդ դասարանից հետո, երբ որ արդեն սկսեցին բոլոր բնագիտական առարկաները մեզ դասավանդել։ Քիմիա, ֆիզիկա, կենսաբանություն, ընդհանուր բնագիտությունել էինք անցնում, մինչ այդ հիմնականում պատմողական առարկաներ էր, թող ինձ ներեն բոլոր հումանիտար ուղղվածության մասնագետները, բայց ինձ համար դա հետաքրքիր չէր։ Երբ որ արդեն սկսեցինք բնագիտական առարկաներ անցնել, մասնավորապես քիմիա, ինչու ես այդպես շատ կարճ ժամանակում, իսկապես 1-2 դաս հետո հասկացել եմ, որ ես չէի պատկերացնում, որ քիմիկոս եմ դառնալու, բայց հասկացել եմ, որ այնպիսի մի մասնագետ եմ դառնալու, որի առօրյայում քիմիան լինի։ Որով ինչով ձեզ գրավեց քիմիան։ Ես այդ փաստը կկապեմ որոշ չափով իմ ուսուցչուհու հետ, կուզենամ իրեն ողջունել, չգիտեմ ինքը ինձ լսում է հիմա թե չէ, բայց ես շատ ուրախ եմ, որ հենց ինքն է ինձ դասավանդել, այն ժամանակ չեմ վախենա ասել, Շիրակի մարզի լավագույն մասնագետներից մեկը, Պետրոսյան Գոհարը, եւ քանի որ աշակերտները նոր են մուտք գործում այդ դժվար առարկաների տիրույթ, կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա, շատ կարեւոր է, որ ճիշտ ձևով իրենց մատուցեն, որպեսզի իրենք չվախեն խնան ու սկսեն չսիրել այդ առարկան։ Ես շատ գիտեմ աշակերտների, ովքեր չեն սիրում քիմիան մասնավորապես դպրոցում եւ բարդ առարկա է։ Այո, բարդության պատճառով, որովհետեւ չեն ընկալում, իսկ դա ուսուց երևի որոշ չափով է իմ կարծիքն է, ուսուցչից է գալիս։ Ես այնքան լավ եմ հիշում իմ առաջի դասերը, որ մինչև հիմա եմ հիշում, այսինքն տպավորվել է, իմ ուսուցիչը փորձեց քիմիա առարկան մեզ ներկայացնել իր կարևորությամբ եւ կապել կենցաղի հետ։ Ինքը առաջի դասերին թվում էր այն ոլորտները, որոնք թերի կլինեին կամ չէին լինի, եթե չլիներ քիմիա առարկայի զարգացումը։ Ու ես հասկացա, թե ինչքան կարևոր է քիմիան մեր կյանքում, շատ լավ հիշում եմ իր օրինակները, ասում էր, որ նույնիսկ շրթներ աղջիկը չի ունենա, որպեսզի քսի, եթե չլինի քիմիան եւ քիմիայի զարգացումը եւ այլն։ Ու ես հասկացա այդ առարկայի կարևորությունը, իհարկե բոլոր առարկաներն են կարևոր, բայց ինձ մեջ այդ շատ
վառ նստեց ու ես 1-2 դաս հետո որոշեցի, որ ես քիմիայի ոլորտում եմ լինելու, իսկ մի քանի ժամանակ անց, երևի այդ տարվա ավարտին արդեն որոշեցի, որ հենց քիմիկոս եմ դառնալու։ Ինչքան մեծ եղել ազդեցությունը ուսուցչուհու, որ 1-2 դաս հետո այդ սերը միանգամից այսպես ակտերև է դարձել, ընդ որում հատկանշական է, որ ձեր ընտանիքում գիտության ասպարեզի հետ առնչվող մարդիկ չեն եղել։ Այո, չէ, ընտանիքում ծնողներս գիտությունից հեռու մարդիկ են։ Ես մտածում եմ, որ նույնիսկ սկզբից զարմացել են իմ ընտրությունից, ճիշտ է, բարեկամների մեջ կան գիտնականներ, 1-2 գիտնականներ կան, բայց այդ մտածել եմ ես միշտ, որ իմ ծնողները զարմացել են իմ ընտրությունից, բայց իհարկե երբևէ խոչընդոտ չեն հանդիսացել ու դա շատ կարևոր է։ Ամենասխալ քայլը երեխայի նկատմամբ այն կլինի ծնողի կողմից, որ ինքը պարտադրի ինչ-որ ուղղություն կամ պարտադրի չընտրել ինչ-որ ուղղություն, դա էլ ճիշտ չի լինի։ Ինձ իմ դեպքում զարմացել են, բայց երբևէ դա չեն արտահայտել եւ խնդիր չեն հանդիսացել իմ համար, ես ընտրել եմ իմ ուղին ու նույնն էլ կանեմ ես իմ երեխայի դեպքում։ Եվ նույնիսկ չեք փոշմանել այսքան տարի անց ընտրելով քիմիայի ասպարեզը։ Ոչ մի դեպք, ոչ մի պահ չեմ հիշում, որ փոշմանած լինեմ։ Մարետը արդեն պարզ էր դպրոցական վերջին տարիներին, որ անպայման ընտրելու եք քիմիայի ասպարեզը եւ նախ ընտրեցիք Երևանի պետական համալսարանի քիմիական ֆակուլտետի քիմիա բաժինը։ Այո։ Ծնողները արդեն գիտեին, դասատուները եւս եւ ամեն ինչ այսպես հստակ էր։ Այլ տարբերակ չէր քննարկվում։ Այլ տարբերակ չի քննարկվել։ Ինձ թվում է, եթե ինձ մեկ այլ ուսուցիչ դասավանդեր քիմիա առարկան, իհարկե նորից քիմիկոս կդառնայի վստահ եմ, բայց կարող է լինել ինչ-որ մի պահ, որ մեկ այլ մասնագիտության եւ քիմիա մասնագիտության մեջ մտածեի։ Այս պարագայում չի եղել այդպիսի դեպք, մինչեւ 7-րդ դասարանը երևի բոլորի մոտ եղել է, որ աղջիկները ինչ-որ տետրեր էին պատրաստում, որտեղ հարցեր էին գրում, բաժանում իրենց դասընկերներին լրացնելու համար, միշտ այդտեղ գրված էր լինում, ինչ եք ուզում դառնալ, կամ թե կուզ որ բարեկամներն էին հարցնում։ Չեմ հիշում բարձրաձայն արտահայտվել եմ թե չէ, բայց մտածել եմ, որ միգուցե տնտեսագետ դառնամ, այդ շատ փոքր տարիքում նկատի ունեմ մինչև 13 տարեկանը, մտածելով, որ արդիական մասնագիտություն է, միշտ գործ կգտնեմ, այդ կոնտեքստով եմ մտածել, բայց ուղղակի մտածել եմ դրանից ենկոմ չի անցել ոչ մի բան, մինչև 7-րդ դասարան, 7-ից հետո արդեն հստակ իմացել եմ, որ քիմիկոս եմ դառնալու։ Այնուամենայնիվ, այ քիմիան դες ինչով է գրավում, իր բարդությամբ, իր բանաձևերով, գուցե եւ նաեւ լաբորատոր կողմով, այ ինչն է այդ մեխը, այն խայծը, որ սկապես ձեզ գերեց սենց առաջին 2 դասերից հետո դպրոցական։ Քիմիական հետազոտություններն են ինձ գրավում, եւ այն ամենը, ինչ հնարավորություն է տալիս քիմիան իրականացնել։ Օրինակ, փոքր տարիքում, որ գալիս էի Երևան, ճիշտ է Գյումրիում եմ ապրել, բայց Երևան շուտ-շուտ եմ եկել, որովհետեւ մայրիկիս կողմը այստեղ է բնակվում, տատիկիս էի գալիս այցելության, եւ միշտ կոնյակի գործարանի շենքի կողքով անցնելիս շենքին շատ էր դուր գալիս, եւ ես մտածում էի, որ ես այս շենքում աշխատելու եմ, բայց հետո արդեն ուսանողական տարիներին փոշմանեցի, որովհետև հասկացա, որ արտադրական աշխատանքը իմ համար չէ, որովհետև նույնական կրկնություն է, իսկ գիտությունը հետաքրքիր է ավելի, որովհետև ամեն հաջորդ պահին աշխատանքդ փոխվում է բնույթը աշխատանքիդ, եւ ինձ հետաքրքրում էր հիմնականում այն գործիքները, որոնք կարող եմ ես օգտագործել առօրյայում քիմիայի միջոցով։ Այդ ժամանակ ցույց էին տալիս սերիալներ, որոնց հիմքում սպանությունների կամ ինչ-որ այլ գործողությունների բացահայտումներ քիմիայի միջոցով, ես հիշում եմ այդ սերիալը, անունը չեմ հիշում, բայց նայել եմ երկար տարիներ, այսինքն հիմնականում ֆիլմերում սպանությունների կամ այլ գործողությունների եւ այլնի բացահայտումը ոստիկանների ուղղվածությամբ է ներկայացվում։ Այդ սերիալի մեջ ոստիկանները համագործակցում էին գիտնականների հետ, մասնավորապես քիմիկների հետ, ու ցույց էր տրվում մանրամասն, թե ինչպես են ենթադրենք մազը գտնում, այդ մազը հետազոտում, անալիզամ կամ ինչ-որ ուրիշ բան, ու ինձ այնքան հետաքրքիր էր, վախենալու էր թվում այդ ոլորտը, բայց շատ հետաքրքիր էր, նույնիսկ մտածում էի, այդպեսի ինչ-որ տեղ աշխատեմ, որ կարողանամ սպանությունները բացահայտել քիմիայի միջոցով, բայց այդ դպրոցական տարիքում։ Գործը դրան չհասավ, ինչպես ասում են։ Չի հասել։ Հետաքրքիր է, յուրաքանչյուր մասնագետ փորձում է կյանքին նայել իր մասնագիտական պրիզմայով, եթե կարելի այսպես ասել, այ քիմիկոսը ինչպես է նայում առասարակ կենցաղին, առօրյային կյանքին, ցանկացած իր երևույթ արդյոք վերլուծում է քիմիայի տեսանկյունից։ Վերլուծական մտածելակերպը գիտնականի մեջ այսպես մտած է ու
որ անկեղծ ասեմ, որոշ դեպքերում նույնիսկ խանգարում է, որովհետև ամեն ինչի պատճառը ուզում ես հասկանաս, ամեն ինչ ուզում ես ճշգրիտ անես։ Այս սկսած հիմա ձեր առջև դրված այդ մեկ անգամի օգտագործման բաժակի կառուցվածքից երևի թե։ Այո, փորձում ես ամեն ինչ կապել քիմիայի հետ եւ փորձում ես ամեն ինչ ճշգրիտ անել, ինչպես որ օրինակ քիմիական փորձում, քանի որ աշխատում ես վտանգման ավանդ, եթե վտանգավոր նյութերի հետ ես աշխատում, ամեն մի կաթիլը, ամեն մի միլիգրամը կարևոր է այն կշռելու process-ից սկսած անգամ։ Դրա համար մի քիչ ծիծաղելի կթվա, բայց օրինակ տանը ինչ որ մի բան պատրաստելուց, եթե ես զանգում եմ մայրիկիս, որ հարցնեմ, թե դա ինչպես է պատրաստվում, որ ես սկսեմ process-ը, ես իրեն ստիպում եմ, որ գրամ-գրամ ասի ամեն մի բաղադրիչը, որովհետև իմ մեջ արդեն մտածել է, որ պետք է ամեն ինչ ճիշտ քանակներով վերցնել։ Լավ, իսկ այ կյանքում ինչպիսին արդյոք ամենը պլանավորած է, յուրաքանչյուր օր, ժամ եւ այսպես հա ճշգրիտ քալերով առաջ եք շարժում, թե միայն դա տեսական է, այսպես քիմիա է սպառեցումը։ Չէ, կյանքում էլ եւ բնավորությունից է գալիս, պատասխանատվությունն է ստիպում, որպեսզի առօրյաթ պլանավորես, գրես ամեն մի ժամը, հետո երբ որ ինչ-որ գործողություն արեցիր, ճնջես կամ պլյուս տնես օրագրի պահեսը։ Ստացվում է այդպես պահպանել այդ ճշգրտությունը, պլանավորումը։ Այո, փորձում եմ հնարավորինս պահել, եթե մի քիչ շեղվում է, փորձում եմ նորից հետ գալ իմ դինամիկային։ Դժվար է պահելը, բայց երևի իմ ընկերներն էլ կփաստեն այդ մասին, որ ես փորձում եմ իմ գծած ուղով առաջնորդվեմ։ Մարիա Տայնոմենյանի ֆիշենք ուսանողական տարիները, ասացիք, կա հիմնական պայթուցիկ ռեակցիաների հետ էր կապված ձեր աշխատանքը, լաբորատորիայում բավական մեծ ժամանակ էիք անցկացնում, այն ինչ կհիշեք, ինչ է հաջողվել այսպես իրագործել այդ տարիներին եւ ինչ նախասիրություններ ունեիք բացի քիմիայից։ Այո, երրորդ կուրսից արդեն սկսած ես իմ ազատ ժամանակի հիմնական լաբորատորիայում եմ անցկացրել եւ ամբիոնում ԵՊՀ-ի եւ քիմիական ֆիզիկայի ինստիտուտում ու հիմնակ երևի կարելի ասել միգուցե ընկերներս այդպես ինձ բնութագրեն, անհետաքրքիր ուսանող եմ եղել, շուտ այնտեղ չարաճճիություններ եւ այլն չեմ արել։ Ոչ մի բան չեք վնասել, ոչ մի այսպես հա զվարճալի միջադեպ չեք ունեցել։ Այդ ամենը գիտեք ինչից է գալիս, քանի որ վտանգավոր ռեակցիաների հետ եմ գործ ունեցել, պայթյունային ռեակցիաների հետ, այրման ռեժիմում նյութերի ստացման հետ, միանգամից այդ վախը չի թողել ինչ որ չարաճճիություններ անել լաբորատորիայում ու քիմիական լաբորատորիայում չարաճճիություն անելը կարող է թանկ արժենալ, հետո դրա համար ես եմ ուզում ասել, ինչ ապագա քիմիկոս առանց քիմիական պայթյունի ուսանողական տարիներին։ Պայթյուններ ունեցել եմ, բայց ռեակտորում։ Իսկ ինչ նախասիրություններ ունեք այ ուսանողական տարիներին, ինչպես եք անցկացնում։ Դե միայնակ եք, չէ՞, այստեղի վերջո Գյումրիից տեղափոխվել եք Երևան, այ ինչպես եք անցկացնում դասերից ազատ ժամանակը։ Եթե համասանում չէի կամ ինստիտուտում չէի, իմ ժամանակը լրացրել եմ հիմնականում ֆուտբոլ նայելով։ 2010 թվականից եմ սկսել հետաքրքրվել ֆուտբոլով, շատ խորեկերպով դպրոցում ընդհանրապես չեմ նայել։ Այստեղ ընկերուս միջոցով սկսեցի մեկ խաղ նայեցի ու սկսեցի այդպես ճանապարհը սկսվեց։ Հիմա իհարկե վերջին 2 տարում ժամանակի սղության պատճառով քիչ եմ նայում միայն կարևորագույն խաղերը, իսկ առաջ 2010 թվականից սկսած բոլոր խաղերն էին այն, որտեղ իմ սիրած թիմներ ելույթ ունենում նաև կարևոր համաշխարհային խաղերը, եւ բացի նայելուց չէի սահմանափակվում ուղակի նայելով, հետաքրքրվում էի ֆուտբոլիստների եւ մարզիչների անձնական կյանքով, նայում էի նրանց հարցազրույցները կամ նրանց մասին փոքր ինչ-որ հոլովակներ, դրանով նաև փորձելով անգլերենս լավացնել ինչ-որ լսողական, ու բացի դրանից բակալավրի տարիներին ծանոթացա մի տղայի հետ, ով որ բացել էր Facebook-յան մի էջ մեր համատեղ սիրած ֆուտբոլային ակումբի անունով, ու ժամանակի սղության պատճառով չէր կարողանում այդ էջը վարել, էջը հանձնեց ինձ, այսպես ասած, այդ ժամանակ երևի մինչև 100 հավանում ուներ էջը։ Ես դասերից հետո, փորձերից հետո ամեն անգամ նյութեր էի թարգմանում, տեղադրում, խաղեր էի կազմակերպում եւ այլն, նորություններ էի տեղադրում, ու մինչեւ 2000-ի հասավ շատ կարճ ժամանակում հավանումների թիվը, ու հիշում եմ, որ շատ ինձ ծանոթ մարդիկ, բարեկամներ, ընկերներ հավանում էին այդ էջը, ակտիվ էին այդ էջում, բայց չգիտեին, որ էջի վարողը ես եմ, այդպես չեմ հանրայնացրել այդ փաստը, հաճույքով մեծ սիրով այդ էջը վարում էի, բայց հետո երբ որ արդեն ընդունվեցի ասպիրանտուրա, ժամանակս քիչ էր, որովհետև դուք էլ գիտեք, որ նորությունը տեղադրելիս պետք է ճիշտ ժամանակին տեղադրել, որպեսզի հետաքրքիր լինի, իսկ եթե դու այդ պահին զբաղված ես, ուրեմն դրա համար հետո էջը հետ հանձնեցի, չգիտեմ հիմա ինչ վիճակում է, բայց հուսամ այդ ակտիվությունը նորից պահում է։ Բայց ֆուտբոլ շարունակում եք դիտել։
Հիմա քիչ եմ ավելի դիտում։ Ես փորձում եմ կապ գտնել, այ քիմիա, ֆուտբոլ, նաև ռեփ։ Ոչ, Էմինեմը քիչ առաջ լսում, այն ինչ նախասիրություններ ունեք։ Երևի այդքան է։ Երևի այդքան է։ Սկսեցիք աշխատել բավականին վաղ ժամանակահատվածից, բակալավրի տարիներից, և հայտնվեցի Գիտությունների ազգային ակադեմիայի Ալբանդյանի անվան քիմիական ֆիզիկայի ինստիտուտում։ Այո։ Ինչպեսին էր մուտքը։ Երրորդ կուրս էի, որ ընդունվեցի այնտեղ աշխատանքի, չնայած երկրորդ կուրսից արդեն գնում էի ընկերուս հետ, այսպես պրակտիկայի հանդիպում էի, այնտեղ փորձերի մասնակցում էի, այստեղ էլ մեծ դերակատարում ունեցավ իմ տեխնոլոգիայի դասախոսը, որը հետագայում դարձավ իմ ղեկավարը, ակադեմիայի թղթակից անդամ, ֆիզմատգիտությունների դոկտոր պրոֆեսոր Սուրեն Խարաձյանը, որին շատ շնորհակալ եմ ու ես շատ ուրախ եմ, որ ինձ հենց ինքն է հանդիպել իմ ուսուցչուց հետո, երկրորդ մարդը, որ բեկումնային դեր ունեցավ իմ կյանքում, երբ որ մենք իր առարկան անցանք, զգացինք, որ մեզ շատ հետաքրքիր է, ինձ եւ ընկերուհուս, եւ ինքն էլ մեզ էր հավանել, այսպես ասած, ու երկուս տեք համաձայնությամբ սկսեցինք հաճախել ինստիտուտ երկրորդ կուրսից, երրորդ կուրսից արդեն հիշում եմ, որ հաստիկ ազատվեց, այսպես ասած, եւ ինքը մեզ կանչեց այնտեղ աշխատելու, սկզբից ընդունվեցի որպես կրտսեր գիտաշխատող, հետո 2016-ին, երբ որ ավարտեցի մագիստրատուրան, արդեն դարձա գիտաշխատող, մինչև այժմ էլ աշխատում եմ։ Մուտքը շատ սիրով է եղել ինձ, շատ լավ են ընդունել, և մինչև այժմ էլ շատ մեծ հաճույքով ենտեղ աշխատում եմ, ու պետք է փաստեմ, որ ինչին, որ սովորել եմ հետազոտական աշխատանքների մեջ, սովորել եմ հենց այնտեղից, ինստիտուտից։ Այ, այսպեսի հարց ունեմ, որպես երիտասարդ գիտնական, մեր երկրում գիտական ասպարեզը, մասնավորապես այ քիմիայի ասպարեզ, ինչքանով է գրավիչ դիմորդի համար։ Այս ոլորտում խնդիրներ կան գիտության հանրայնացման հետ կապված, շատ-շատերը տեղյակ չեն երևի, որ Հայաստանում հնարավոր է գիտնական դառնալ, գիտությամբ զբաղվել, որ կան նմանատիպ ֆակուլտետներ, որտեղ կրթում են մարդկանց դա գրնի քիմիա, ֆիզիկա, կենսաբանություն, չգիտեմ, աշխարհագրություն, որովհետև կան մոդայիկ մասնագիտություններ, որոնց ձգտում են երեխաները։ Պարզապես շահութաբեր կոմերցիոն տեսանկյունից։ Այո։ Իսկ այ գիտությամբ զբաղվելը այդ առումով գրավիչ է, կոմերցիոն է, շահութաբեր է։ Հայաստանում շատ շահութաբեր չի, դրա համար պետք է սեր ունենաս գիտության հանդեպ, որպեսզի զբաղվես գիտությամբ, որովհետև պետք է հույսը դնես քեզ վրա, և հա, տարբեր տեսակի դրամաշնորհային ծրագրեր փորձես հայթայթել, գտնել, և ինքդ ապահովես քո նաև ֆինանսական կեցությունը, ճիշտ եմ հասկանում։ Այո, հիմա այնպես է, որ պետական ֆինանսավորումը այնքան մեծ չի, դա իհարկե շատ լուրջ խնդրեմ է, բայց հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում կլուծվի, բայց գիտնականը, այսպես մեծ-մեծ չխոսամ, բայց եթե ուզենա կգտնի իր գումարը։ Ես այդպես եմ կարծում, կան տարբեր դրամաշնորներ, որ կարող է դիմել, ես ինքս էլ ժամանակի ընթացքում տարբեր մրցույթների դրամաշնորների դիմել եմ, և պետք է սկզբից բավարարվել քչով, հետո երբ որ դու փորձառություն ձեռք բերես, ես միշտ այդպես եմ մտածել, որ այս պահին միգուցե իմ աշխատավարձը քիչ է, բայց ես կսովորեմ, հետո ավելի շատ փորձառություն կունենամ ու ըստ այդ իմ աշխատավարձը կբարձրանա, այդպես է։ Ի տարբերություն այլ մասնագիտությունների, ոմանք նաև ձեր պատասխանին այսպես կհավելեին, որ նաև ունեմ հնարավորություն դուրս գնալու արտերկի եւ այնտեղ շարունակելու գործունեությունը, բայց դուք այնուամենայնիվ չհասացիք այդ միտքը, եւ ես հասկացա, որ կարճաց եք այստեղի ասպարեզից, եւ գուցե այդ սերն է, որ ոչ միայն քիմիայի, այլեւ հայրենիքի հանդեպ պահում է ձեզ որպես երիտասարդ գիտնական այստեղ հայրենիքում։ Այո, հայրենիքի նկատմամբ սերը իսկապես իմ մոտ բավականին մեծ է, և չեմ վախենա ասել, որ այս տարիների ընթացքում ես հնարավորություն ունեցել եմ դրսում սովորելու, գոնե ասպիրանտուրան օրինակ, այդպիսի հնարավորություն իսկապես կոնկրետ հնարավորություն է իմ առաջ եղել, ես հրաժարվել եմ, ես մնացել եմ այստեղ, իհարկե այն հույսով, որ հնարավորություն կունենամ ենթադրենք տարին 1 կամ 2 անգամ ինչ-որ մի երկիր գնալ, ինչ-որ մի բան քաղել, բերել այստեղ օգտագործել, և շատ ուրախ եմ, որ նմանատիպ հնարավորությունները ինձ ընձեռվել են։ Հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում, եւ շարունակում եմ զրուցել Երևանի պետական համալսարանի քիմիական ֆակուլտետի քիմիաբաժնի ասպիրանտ, նաեւ քիմիական ֆիզիկայի ինստիտուտի գիտաշխատող Մարետա Զաքարյանի հետ, այս պահին հանդիսանում եք 10 գիտական հոդվածների, նաեւ 10-ից ավել թեզիսների հեղինակ, մասնակցել եք մի շարք կոնֆերանսների, սեմինարների, նաեւ վերապատրաստման դասընթացների տարբեր քաղաքներում՝ Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ, Վիեննա, Կիև, Թբիլիսի, անցել տարի նաեւ եղաք Ամերիկայի Միացյալ Նահանգներում,
Ռոտերդամի համալսարանում միջուկային հետազոտությունների լաբորատորիայում որպես հետազոտող էիք աշխատում, այդ ցանկանա մի փոքր խոսենք առասարակ միջազգային այս փորձի փոխանակման մասին եւ առասարակ մեր հայ քիմիկոսները ինչ տեղ են զբաղեցնում միջազգային ասպարեզում, այս եթե փորձենք այսպես հա լավագույն տասնյակում մենք կանք թե ոչ։ Լավագույն տասնյակում միգուցե չկանք, չգիտեմ, չեմ կարող այդ հարցին ավելի ճիշտ պատասխանել, բայց մեր ուրույն տեղը ունենք իհարկե, եւ դա գալիս է նրանց, որ մեր գիտական ներուժը շատ մեծ է, բայց մեր հնարավորությունները իհարկե քիչ են, եւ եթե հնարավորությունները համապատասխան լինեն, ինձ թվում է հնգյակում էլ կլինենք։ Շատ կարեւոր է այստեղ, որպեսզի գիտնականը հնարավորություն ունենա գնա դուրս ինչ որ երկիր, ինչ որ մի բան սովորելու կամ հետազոտական աշխատանք կատարելու կամ կոնֆերանսի մասնակցելու։ Միգուցե որոշները այդքան լուրջ չեն անցալում կոնֆերանսի մասնակցելու, միգուցե ես չգիտեմ, բայց այդ շատ կարևոր հանգամանք է, որովհետև դու հնարավորություն ես ունենում, օրինակ ես իմ անձնական փորձով ասեմ, իմ համար շատ հետաքրքիր զգացողություն է, երբ որ ես բնականից տեսնում եմ այն մարդուն, ում որ ես իմ աշխատանքը գրելուց ենթադրենք ցիտել եմ, ես այդ մարդու անունն եմ միայն տեսել իր գրվածքը, բայց հիմա հնարավորություն եմ բնականից իր հետ խոսելու, դա իմ մոտ շատ հետաքրքիր զգացողություններ է առաջացրել, երբ որ ես առաջին անգամ կոնֆերանսի մասնակցեցի, ուրախ եմ, որ որոշ երկրներ հնարավորություն եմ ունեցել գնալ սեմինարների, կոնֆերանսների մասնակցել, Ավստրիայում եմ եղել, Վիեննայում, Իտալիայում, Ռուսաստանում, Վրաստանում եւ այլն։ Եվ այստեղ մի խնդիր կա ուղղակի, Հայաստանում, որպեսզի ուզենաս մասնակցել կոնֆերանսի, պետք է բնականաբար ֆինանսական խնդիրների առաջ կանգնես, այսպես ասած։ Այդ խնդիրները կլուծվեն երկու տարբերակով, եթե դու ունենաս դրամաշնոր, որը ենթադրում է ճանապարհորդային ծախսեր, եւ եթե չունես դա, պետք է ինքդ հայթայթես ինչ որ մրցույթների դիմելով եւ այլն։ Իմ դեպքում հիմնական երկրորդ տարբերակն է աշխատել, ես տարբեր հիմնադրամների եմ դիմել եւ ինչ որ կրիտերիաների բավարարելով ստացել եմ համապատասխան ֆինանսավորումը, բայց այդ հիմնադրամները Հայաստանում շատ քիչ են, մեկ ձեռքն էլ բավարար է, նույնիսկ շատ է հաշվելու համար, եւ այդ հիմնադրամներից մեկը, որը ակտիվ գործունեություն է ցուցաբերում, արդեն 2 տարի է չի գործում, դա երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրն է, որը մինչեւ 36 տարեկան գիտնականներին հնարավորություն է տալիս կոնֆերանսների մասնակցել, գիտական միջոցառումների կազմակերպման հնարավորություններ տալիս եւ ֆինանսավորում էր իմպակտ ֆակտոր ունեցող հոդվածների տպագրման ժամանակ, իհարկե սիմվոլիկ ինչ որ գումար, բայց ամեն դեպքում էլի ինչ որ ժեստ էր։ Դա արդեն 2 տարի է չի գործում, ինչ որ իրավական խնդիրների պատճառով ես շատ լավ չեմ հասկանում, բայց փոխարենը այլ ծրագիր, այլ ծրագրեր վերջի 2 տարում կան, որ սկսել են գործել, բայց այն, որ այդ ծրագիրը չի գործում, դրա տեղը երևում է։ Օրինակ, այդ նոր սկսվող ծրագրերից մեկի շնորհիվ ես կարողացա Նոտրդամի համասանում 2 ամիս աշխատեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջուկային ֆիզիկայի լաբորատորիայում, որը գերհագեցած լաբորատորիա էր իմ համար, այդ 2 ամիսները ամենահիշարժան ամիսներն են եղել իմ կյանքի ընթացքում, ես շատ բուրըն կերպով հետազոտություններ եմ իրականացրել այնտեղ եւ հնարավորություններ եմ ունեցել անվանի գիտնականների հետ աշխատել եւ աշխատել այնպիսի սարքավորումներով, որոնց մասին ուղղակի լսել էի մինչ այդ եւ երբեւե չէի տեսել։ Ու ես դրական կերպով մտածում եմ, որ մի օր կգա, որ մենք էլ այստեղ այդ սարքավորումները կունենանք եւ հնարավորություն կունենանք մեր հետազոտական աշխատանքը ամբողջովին իրականացնել։ Հիմա օրինակ մենք ունենք բացեր, որովհետև չունենք որոշակի սարքավորումներ, դա լրացնում ենք համագործակցության շնորհիվ։ Մեր լաբորատորիան մի շարք համագործակցություններ իրականացնում Էստոնիայի հետ, Ամերիկայի հետ, առաջ Իսպանիայի, Չինաստանի, Կորեայի եւ այլն, եւ մենք այդ բացը հետ կերպ ենք լրացնում, բայց ես ուզում եմ, որ մենք էլ ունենանք այդ սարքավորումները եւ հուսով եմ, որ կունենանք ժամանակի ընթացքում, որ կարողանանք ամբողջովին հետազոտել մեր ստացած նյութերը։ Ես այսպես հասկանում եմ, հիմնական տարբերությունը եւ հիմնական բացը լաբորատոր եւ առասարակ սարքավորումների բացակայության եւ նաեւ թեր զարգացման մեջ է։ Թեր հագեցվածության մեջ է, այո, գիտական ներուժը մեր մոտ շատ ուժեղ է, այդ ներուժին համապատասխան հնարավորություն չկա, թանկ են սարքավորումները շատ եւ նույն սպասարկումն էլ է թանկ, բացի նրանից որ պետք է ձեռք բերվի, սպասարկումը իսկապես շատ մեծ գումար է։ Իսկ ինքը զբաղվելը բավականին թանկ հաճույք է։ Հա, շատ թանկ հաճույք է, ու ես պատկերացնում եմ, որ մենք հիմա ունենք լաբորատորիաներ, որ սովետական սարքավորումներով են աշխատում, եւ ունենք
շատ լավ ամսագրերում տպագրված հոդվածներ։ Ես պատկերացնում եմ, եթե լինեն համապատասխան սարքավորումներ, ինչպիսի առաջընթաց կունենա գիտությունը Հայաստանում, եւ մեր իշխանությունները պետք է այդ ուղությամբ մտածեն, որովհետեւ գիտության մեջ ներդրած գումարը երբեք չի կորի։ Կա բիզնես, եթե ներդնես, գումարդ շուտ կստանաս արդյունքը։ Գիտության մեջ արդյունքը ուշ է ստանում, բայց այնքան մեծ է ու այնքան հիմնավոր է, որ հետագայում շատ խնդիրներ կարող է լուծել։ Մարիտա Պաստրուեն, կարանտինից կարողացաք նաև դրական տարեր քաղել, ատենախոսության մասին է խոսքը, եւ այս տարի, ինչպես ասում են, հա, ասո աջակցությամբ կպաշտպանեք նաև ատենախոսությունը, եւ ես այն աչքիտակով անցկացնում եմ ձեր անցած այսպես ուղին, բավականաչափ մեծ աշխատանք է կատարվել անցած տարիների ընթացքում, եթե սկսենք հաշվարկը 2010-ից, երբ ընդունվեցիք ինստիտուտ, եւ այս անցած տարիների ընթացքում բազմաթիվ երկրներում եք, քաղաքներում եք հասցրել լինել, մասնակցել տարբեր կոնֆերանսների, սեմինարների, ունենալ նաեւ գիտական հոդվածներ, թեզիսներ, ինչի մասին է խոսում այս ամենը, սերը քիմիայի հանդեպ բնական է, սկսվել այդ դպրոցից եւ շարունակվում է, աշխատասիրությունն է ձեզ համար առաջնահերթ եւ առասարակ հաջողության հասնելու ճանապարհին ինչն է օգնում եւ ինչն է ձեզ մոտիվացնում։ Ճիշտ նշեցիք, աշխատասիրությունն է կարևորը, այսինքն երկու ֆակտոր կա, որ պետք է լինի։ Սերը քո աշխատանքի նկատմամբ, այսինքն պարտավորված չլինես այդ ուղին ընտրես, մոդայի յետևից ընկնելով չընտրես այդ ուղին, եւ եթե դա կա, արդեն հետո աշխատասիրությունը։ Ես բնույթով աշխատասեր մարդ եմ եւ ինքս իմ նկատմամբ շատ պահանջկոտ եմ, միշտ այն նկատմամբ այնքան շատ չէ, ինչքան իմ նկատմամբ, երևի դա է իմ հաջողության նոտան։ Մեկ ուրիշը կնկճվեր, ինչու, որովհետև լինել երիտասարդ եւ լինել գիտնական, մանավանդ մեր երկրում, որտեղ ես չէի ասի, որ բոլոր պայմանները ստեղծված են գիտությամբ զբաղվելու համար, կան անշուշտ բազմաթիվ դժվարություններ, որոնք չվախեցրեցին ձեզ։ Եվ առասարակ մեր գիտնականները այս նոր սերունդը, երիտասարդ սերունդը, կարծես անտեսում է բոլոր այդ դժվարությունները եւ շարունակում է իր գործը, սիրելով այդ մասնագիտությունը, սիրելով այդ ասպարեզը, անկախ բոլոր տեսակի փոքրիկ աշխատավարձներից, նաև, չգիտեմ, ֆինանսավորման բացակայությունից, բայց իրենք անում են իրենց գործը։ Այո, պատկերացրեք, պաստեն Հայաստանում կան մարդիկ, ովքեր որ չեն վախենում քիչ աշխատավարձից, սկզբնական քիչ աշխատավարձից, եւ չեն վախենում բոլոր այն դժվարություններից, որոնց առաջ իրենք կանգնում են, եւ ես ուրախ եմ, որ ունեմ նմանատիպ ընկերներ իմ շրջապատում։ Իհարկե շատ չեն այդ մարդկանց քանակը, այսինքն այնպես չէ, որ գիտության ուղին ընտրում են շատ շատերը, ոչ, դեռ կա այդ խնդիրը, որ աշակերտները չեն ընտրում այս ուղին, այդ խնդիրը դեռ կա ու դեռ տարիներ շարունակ կլինի, բայց ամեն հաջորդ տարի ավելի քիչ կլինի այդ խնդիրը, բայց կան մարդիկ, ովքեր որ ընտրում են այս դժվար ուղին ու հաջողության հասնում, ես ուրախ եմ, որ այդ ուղին ընտրած մարդկանցից մեկն եմ։ Ուր է տանում ձեր ճանապարհ, այս շարունակ նոր դրամաշնորներ պետք է շարունակեք փնտրել, տարբեր ծրագրերի, գիտական կոնֆերանսների մասնակցել, այ հաջորդ քայլը ո՞րն է։ Շարունակել գիտությամբ զբաղվել եւ ինչ որ դրսից, արտասահմանից քաղել, ինչ որ մի ինֆորմացիա կլինի դա կամ ինչ որ նոր ուիթ գործիք եւ այլն, որը կարելի է ներդնել Հայաստանում ու ինչ որ օգուտ տալ քո երկրին, այդպես եմ ես մտածում։ Ես ուզում հաջողություններ մաղթել ձեզ ձեր հետագա ճանապարհին եւ շնորհակալություն հայտնել նաեւ այսօրվա հետաքրքիր զրույցի համար։ Միշտ հաճելի է լսել երիտասարդ գիտնականին լավատեսությամբ լի եւ իհարկե ավելով եւ սիրով լեցում հանդեպ իր ասպարեզը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ զրույցի համար։ Հաջողության նոտան դեր Հանրային ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանը, կհանդիպենք։